Ստեփանակերտի վերածննդի հրապարակի հայտարարությունն է բոլորին։ Արցախը սակարկման առարկա չէ։ Արցախը սակարկման առարկա չէ։ Երկրորդ օրինանց մեջ Հայաստանում գտնվող արցախցիներն, ինչպես նաև բազմաթիվ հայաստանցիներ, բողոքի ակցիաներ, ցույցեր են իրականացնում միջազգային կազմակերպությունների դեսպանատների առջև, նրանք միջազգային հանրությունից ավելի գործուն քայլեր են ակնկալում հայտարարություններից ու կոչերից զատ, այսօր էլ նրանք իրենց ակցիան ավարտեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան առջև։ ԱՄՆ-ում մեծ հայկական համայնք է ապրում։ Հրաշալի գիտեք, որ ամերիկյան հայկական համայնքը ձևավորվել է 1915 թվականի ցեղասպանությունից հետո։ Այսօր Արցախը կանգնած է նոր ցեղասպանության առաջ, եթե ոչ արդեն։ Ակցիայի մասնակիցներն ահազանգում են, որ արդեն ավելի քան 7 ամիս Արցախում գտնվողները սովի ենթարկվելու վտանգի առջև են։ Բացեք Լաչինի միջանցքը, բացեք կյանքի ճանապարհը, բացեք կյանքի ճանապարհը։ Ավելի վաղ էլ նրանք Ֆրանսիայի դեսպանատան դիմացային։ Տեղ ապրում են մարդիկ, այսինքն Ֆրանսիան պետք է կարողանա ապացուցել, որ ոչ թե հորդորներով, այլ գործողություններով կբացի այդ ճանապարհը, կտանի Արցախ սնունդ բժշկություն բոլոր դեղերը եւ անհրաժեշտ իրերը։ Հերիք է դերդ լյուդուք լինեք ուղակի նայողը, կողքից նայողը։